Չնայած Ավրորայի մրցանակի հավակնորդների խիստ գրաֆիկին ու հանդիպումներին, պոստֆակտումի թիմին հաջողվեց զրուցել 5 հավակնորդներից 3-ի հետ։ Ինչ են նրանք մտածում մարդասիրության մասին, ինչ տեղ է զբաղեցնում մարդասիրությունը Ավրորայի հավակնորդների կյանքում և ինչ են անելու 1 միլիոն դոլարը, եթե արժանանան մարդասիրական մրցանակաբաշխության գլխավոր մրցանակին։ Այս հարցերի վերաբերյալ մենք զրուցել ենք Սուդանում աշխատող բժիշկ Թոմ Քաթինայի, Աֆղանստանում կանանց իրավունքների պաշտպան Ջամիլա Աֆղանի և Սոմալիում սոցիալական ակտիվիստ Ֆարթուն Ադանի հետ։ Մանրամասները պոստֆակտումի բացառիկ հարցազրույցում։ Իմ հյուրերն են Ավրորա միջազգային մարդասիրական մրցանակաբաշխության դափնու հավակնորդները։ Շնորհակալ եմ հյուրն կալելու համար։ Ձեզ բոլորիդ միավորում է մարդասիրությունը, ինչպիսի զգացողություն է մարդ փրկելը։ Իմ նպատակը ամբողջը փոխելը չէ, բայց երբ կարողանում ես փոխել մեկի կյանքը կամ որևէ մեկին երջանկություն ես պարգևում, փոխում ու երջանկացնում ես աշխարհը, հատկապես երբ սրբում եմ տարապած կնոջ արցունքները, դա ինձ համար տիեզերական երջանկություն է։ Ինչ է կյանք փրկելը ձեզ համար, ազարդ։ Մենք գալիս ենք այնպիսի հասարակություններից, որտեղ խնդիրներն ու պատճառները բազմաբարդ են ու տարաբնույթ։ Մեր ամեն արած աշխատանք որոշակի արժեքային բովանդակություն ունի։ Մեր գործը մեր կենսակերպն է, մեր կյանքի հիմնասյունը։ Եթե մի օր ես չեմ աշխատում, այդ օրը կորած է ինձ համար, ես ինձ անօգտակար եմ զգում։ Երբ աշխատում եմ, ավելի ու ավելի շատ էներգիայով եմ լցվում։ Կյանքն ավելի բազմերանգ է դառնում ինձ համար, սա իմ կենսակերպն է։ Կյանք փրկելը շատ կարևոր ու հաճելի բան է, և եթե դու երբևէ մեկ կյանք փրկես, կաշխատես փրկել ավելին ու ավելին, կաշխատես ոչ միայն կյանք փրկել, այլև կյանքը դարձնել քիչ ցավոտ։ Մի տղա կար, որը ցանկանում էր ինքնասպան լինել, պայթեցնելով իրեն։ Երբ մենք հանդիպեցինք այս երիտասարդ տղային, նա կրթություն ստացավ, աշխատանք գտավ, հանդիպեց մի գեղեցկուհու ու ամուսնացավ ու սկսեց ապրել իր կյանքը։ Ինձ համար սա է երջանկությունը։ Ամեն անգամ այսպիսի պատմություններ տեսնելով, ես ցանկանում եմ անել ավելին ու ավելին։ Սա նշանակում է, որ դու հասարակության համար կարևոր գործ ես անում։ Իմ կարծիքով մեր աշխատանքում խոսքը բժշկի մասնագիտությանն է վերաբերում և միսիոներական աշխատանքին։ Թելադրողը հենց գործն է։ Մարդուն օգնելը թմրանյութ համտեսելու պես է։ Մեկին օգնելը ստիպում է անել ավելին ու ավելին, և երբ փորձում եմ հեռանալ այդ թմրանյութից, կարոտում եմ։ Ավելին ասեմ, կարոտախտով եմ տարապում, և ինչ որ ուժ ինձ մղում է առաջ։ Ես ուզում եմ գնալ ու անել ավելին ու ավելին։ Ինչ որ ուժ ինձ ստիպում է վերադառնալ այն աշխատանքը, որ մենք անում ենք, մեծ առավելություն է։ Մյուս կողմից հասարակության առջև մեծ պատասխանատվություն։ Ես դա անում եմ մեծ հպարտությամբ։ Եվ իմ վերջին հարցը, եթե ստանաք Ավրորա մրցանակը, ինչ եք անելու, դուք բոլորդ ունեք այդ հնարավորությունը, այդ շանսը ստանալու Ավրորայի գլխավոր դափնին 1 միլիոն դոլարը։ Սովորաբար բռնության դեմ ֆինանսավորումը շատ չի լինում։ Եթե ես ստանամ Ավրորայի ֆինանսավորումը, այն կուղեմ բռնության դեմ պայքարին, այսինքն այդ գումարը կուղեմ այն կազմակերպություններին, որոնք պայքարում են բռնության դեմ։ Մենք շարունակելու ենք մեր մարդասիրական գործունեությունը, մենք ավելի լավ պայմաններ կստեղծենք այն համայնքներում, որտեղ աշխատում ենք, և այն ոլորտներում, որտեղ ֆինանսների բացակայության պատճառով մենք չենք կարողացել գործունեություն ծավալել։ Հիմա հնարավորություն կունենանք դա անել։ Ինձ հատկապես անհանգստացնում է երեխաների ամուսնությունն ու կանանց կախվածությունը թմրանյութերից, որոնք կարդիական խնդիրներ են ահվան ստանում։ Եթե Ավրորայի մրցանակը ստանամ, այդ գումարը կտրամադրեմ այդ մարդկանց օգնելուն։ Մենք ընտրել ենք 3 կազմակերպություն, որոնք կարող են Ավրորայի գումարը նպատակային օգտագործել։ Խոսքը միայն Նուբայի լեռներում գտնվող հիվանդանոցի մասին չէ, այդ գումարը մուլտիպլիկատիվ էֆեկտ կունենա ամբողջ տարածաշրջանի մարդկանց համար։ Շնորհակալություն, իմ հյուրերն էին Ավրորա միջազգային մարդասիրական մրցանակաբաշխության դափնու հավակնորդները։